Շնորհակալ բոլորին։ Այսօր լուսնային 11-րդ օրն է, որը սկսվում է հունվարի 21-ին ժամը 12:59-ից մինչև հունվարի 22-ը ժամը 13:32։ Լուսնային օրվա խորհրդանիշը դա հրեսուրն է, թագը և ողնաշարը։ Թաքնված խորհրդանիշը լաբիրինթոսն է։ Լուսնային 11-րդ օրը հրաշալի օր է ինքներդ ձեզ վրա աշխատելու և ձեր մեջ եղած մութ չար հակումը հաղթահարելու համար։ 11-րդ լուսնային օրը մարդը ցույց է տալիս իր իսկական դեմքն ու էությունը։ Այսօր դժվար է ինչ-որ բան թաքցնել և թաքնվել նաև դիմակի տակ։ Մարդիկ, ովքեր չունեն հստակ ծրագիր կամ նպատակ, կարող են տարվել տարբեր ուղություններով։ Այնպես որ դուք ինքներդ պետք է վերահսկեք և կառավարեք այս էներգիան և թույլ չտաք, որ այն վերահսկի ձեզ։ Մահվան վախի և անմահություն ձեռք բերելու դեմ հաղթանակի օրն է։ Մարդիկ համակվում են մահվան վախից, դա կախված չէ տարիքից, սեռից կամ ֆինանսական վիճակից։ Երիտասարդները վախենում են ծերանալուց, կանայք վախենում են կորցնել իրենց գեղեցկությունը, հարուստները վախենում են սնանկանալ և մնալ առանց ապրուստի միջոցին։ Այսօր կարող եք լինել կռվի հրահրողը, հղիություն և բեղմնավորում։ Եթե այսօր հղիանաք, ապա կարող է ծնվել տղա, այլ ոչ թե աղջիկ։ Եթե ցանկանում եք աղջիկ, ապա պետք է նայեք ամսվա բարենպաստ և անբարենպաստ օրերի տեսանյութը։ Այսօրը բեղմնավորված տղան բոլոր հնարավորություններն ունի դառնալու շատ հզոր մարդ, մարդիկ, բնությամբ նա օժտված կլինի արտասովոր ուժով։ Նրան ակտիվ կյանք է սպասվում, բայց դուք պետք է սովորեցնեք անտեղի կռիվ չանել։ 11-րդ լուսնային օրը ծնված մարդիկ լավ մտավոր ունակություններ ունեն, ապրում են մինչ խորտ ծերություն, շրջապատված են բազմաթիվ երկրպագուներով։ Նրանք շատ ուժեղ են և գրեթե անկանխատեսելի։ Բայց նրանց ճակատագրի վրա կա նաև լուսնի բացասական ազդեցությունը։ Նրանք հակված են վնասվածքների, հաճախ կարող են աղետի ենթարկվել։ Սանրվածքներ։ Եթե գիտեք, որ մտադիր չեք սանրված կանել կամ կտրել այսօր ձեր մազերը, ապա տանից դուրս գալուց առաջ կտրեք ձեր մազերը առնվազն 1 մմ-ով, գոնե 1 թել։ Մազերի ներկում, եթե երկար ժամանակ եք մտածում, թե ինչպես բարելավել հարաբերությունները սիրելիների, գործընկերների և ղեկավարի հետ, ապա այսօրը մազերը ներկելով դուք կարող եք ավելի հեշտությամբ հաղորդակցել միմյանց հետ։ Եթե այսօր ներկեք արծաթե կամ ոսկեգույն երանգով, դա ձեզ արագ շահույթ կբերի։ Բարենպաստ օր է ցանկացած տնային գործի համար։ Եթե սկսել եք բնակարանի վերանորոգում կամ շինարարության փուլում եք, ապա այսօր հեշտությամբ կարող եք ավարտել այն։ Բիզնես և աշխատանք։ 11-րդ լուսնային օրը բարենպաստ է ճանապարհորդության մեկնելու, ճանապարհորդություն սկսելու համար, հատկապես երկար։ Անցանկալի է որևէ լուրջ գործ սկսել, քանի որ ամեն ինչ կարող է շեղվել մի մանրուքից կամ պատահարի պատճառով, որը պարզապես հնարավոր չէր կանխատեսել։ 11-րդ լուսնային օրը դետեկտիվ գործակալության կամ պահնորդական ընկերության պետական գրանցումը բարենպաստ է։ Այսօր ավելի վճռական աշխատեք և համառորեն, և ավարտին հասցրեք ձեր բոլոր գործերը։ Նաև կարող եք հովանավորներ փնտրել, եթե դրա կարիքն ունեք։ Դուք պետք է պատրաստ լինեք անակնկալների, քանի որ այսօրը պլանները կարող են իրականանալ ճիշտ հակառակը, նույնիսկ եթե ամեն ինչ թվում է մանրակրկիտ մտածված և պատրաստված է։ Պասիվ ապրելակերպ հարկավոր չէ վարել։ Եթե հաջողության չնչին կասկած ունեք, ապա ավելի լավ է չսկսել նոր գործեր։ 11-րդ լուսնային օրը բարենպաստ է շինարարության համար, բայց այն պայմանով, որ համոզված լինեք ավարտին եք հասցնելու սկսածը, հակառակ դեպքում այն չպետք է սկսեք։ Սկսնակ քաղաքական գործիչների համար այս ժամանակը նույնպես շատ բարենպաստ է։ Այսօր ողնաշարն ամենազգայունն է և նաև խոցելին։ Ուշադիր եղեք նաև կտրող և դանակահարող առարկաներ օգտագործելուց։ Օրը բարենպաստ է բրոնխների և վերին շնչուղիների բուժման համար։ Անձնական կյանք, հիանալի օր է ռոմանտիկայի և մտերմության համար, բայց ոչ ամուսնության համար։ Բայց 11-րդ լուսնային օրը ամուսնության համար համարվում են բարենպաստ միայն այն զույգերի համար, ովքեր ունեն լիակատար ներդաշնակություն իրենց հարաբերություններում։
Բայց եթե վստահ չեք ձեր զգացմունքների կամ ձեր զուգընկերոջ զգացմունքների վրա, ապա այս ժամանակահատվածում չպետք է ամուսնանաք։ Ողբերգական հետևանքներից խուսափելու համար այսօր ավելի լավ է հարսանիք պարզապես չանեք։ Էզոտերիզմ. Եթե լուսնային 11-րդ օրը ծակող և կտրող առարկաները, պատառաքաղներ, դանակներ, մկրատ, ասեղ ընկնում են ձեզ վրա, ապա դա պետք է դիտարկել որպես մոտալուտ վտանգի նախազգուշացում։ Երազները դատարկեն, ոմանք կարող են իրականանալ նաև։ Երազները, որոնք կտեսնեք լուսաբացից առաջ, պետք է դրանք լավ ուսումնասիրել։ Կարելի է սկսել սպորտով զբաղվել, իսկ նրանց համար, ովքեր երկար ժամանակ սպորտով են զբաղվում, պետք է նվազեցնեք ծանրաբեռնվածությունը, որպեսզի խուսափեք մարմնի հյուծումից։ Եվ իհարկե, այգեգործությունը, այսօրը ամենալավ բանը վառելափայտ հավաքելն ու ավելի վաղ սկսված շինարարությունը շարունակելն է, ինչպես նաև նախորդ օրը սկսված այլ բաները։ Խորհուրդ չի տրվում բույսեր տնկել։ Լուսնային 11-րդ օրվա գույնեն են դեղինը, կապույտը և երկնագույնը։ Քարերն են այսօրվա՝ օպալը, գրակային օպալը և գեմատիտը։ Այսօր խուսափեք նոր ծանոթություններից, ֆինանսական գործարքներից։ Պարտք վերցնել նաև տալ չի թույլատրվում այսօր։ Նաև ռիսկային գործունեության մեջ, պրոյեկտների մեջ մտեք։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։